Դիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ հարգելի դիտողներ, այսօր Դիր մեդիայի հիմք հաղորդման հյուրն է Սասնածռեր ապստամբ խմբավորման անդամ Տիգրան Մանուկյանը։ Ողջույն Տիգրան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիր մեր հրավերը մասնակցելու այսօրվա մեր հաղորդմանը։ Տիգրան, դու ազգային ազատագրական պայքարի առաջամարտիկներից ես, կարելի ասել, Սարդարապատ շարժման ժամանակ նախորդարանի հիմնադիր խորհրդարանի 100-ամյակ առանց ռեժիմի, այժմ էլ Սասնածռեր համահայկական շարժման անցումը եղել է այսպես ազգային ժողովրդական բևեռի ակտիվ մասնակիցես։ Խնդրեմ, կիսվես մեր դիտողների հետ, թե ինչպես ստացվեց, որ դու որոշեցիր ազգային պետություն ստեղծելու գործում առաջամարտիկ լինել, պայքարել և հերթականությամբ անդրադառնանք այդ դրվագներին քո կյանքի։ Չասենք առաջամարտիկ լինել, ես սկզբում հետևել եմ Սարդարաբաթ շարժմանը, բայց ակտիվ սկսել եմ մասնակցել նախախորհրդարանի ժամանակ։ Սարդարաբաթ շարժմանը հետևում է 11-12 թվականներին, հետո 13 թվականից իմ ընկեր Արմեն Ադամյանի հետ արդեն Արմեն ավելի վաղուց էր նախախորհրդարանում, սկսեցի գարնանը միանալ նախախորհրդարանին, քանի որ արդեն 2013 թվականին, 12 թվականին պարզ երևում է, որ բոլոր այսպես կոչված ընդդիմադիրներն իրենց սպառել էին քաղաքական դաշտում, և միակ ուժը, որ այսպես իսկապես արդեն երևում էր, որ գետնի վրա շատ ամուր է և ազգային է, դա հենց նախախորհրդարանն էր, և դրա համար ես միացա հենց նախախորհրդարանին այն ժամանակ։ Տիգրան, ես ինչու շեշտեցի առաջամարտիկ բառը, դա պատահական չէր, քանի որ դու Սասնածռեր ապստամբ խմբավորման այդ սակավաթիվ անդամներից ես եղել, և կարծում եմ դա բավարար է, որ քեզ և մյուս տղաներին որպես առաջամարտիկներ համարենք, համենայն դեպս այդ պատմական այսպես իրադարձությունների ժամանակ։ Մի քիչ մանրամասնենք, ինչու եկավ արդեն այդ որոշումը, ինչպես ծնվեց, հասունացավ, որ որոշեցիք գնալ այդ անձնազոհ քայլին և փրկել Արցախը այդ ժամանակ, մենք հիշում ենք Արցախը հանձնումից, խնդրեմ։ Քանի որ բոլոր խաղաղ միջոցներն արդեն սպառվել էին, վաղուց էին սպառվել և ակնհայտ էր, իսկ մնացած պայքարողները, երիտասարդները, մյուսները թեև շատ անկեղծ էին ու նվիրված, բայց նրանց պայքարը այսպես ասած անատամ էր, քաղաքացիական ակտիվ պայքարող, այո, թեև կային շատ լավ պայքարող տղաներ, աղջիկներ շատ կային, բայց նրանց պայքարը անատամ էր և կետային պայքար էր ավելի շատ, սոցիալական, տնտեսական, ինքը գաղափարական, ազատագրական խորք չուներ իր մեջ, և հասկանալով, որ արդեն իսկապես ժամանակն է ազատագրական պայքարի գնալու, ակնհայտ երևում էր, և ապրիլյան քառորյան պարզ ցույց տվեց, որ իսկապես Արցախը ուզում են հանձնել։ Եվ այդ ապստամբության գնալու քայլը հենց ծնվեց արդեն ազատագրական պայքարի տրամաբանության մեջ, հասկանալով, որ շուրջը գրեթե թույլ տվեք ասել, հենց ամայություն էր, ուցե նվիրված էին պայքարում, բայց այնքան էլ չէին պայքարում, օրինակ, անձնազող ձևով, այնքան էլ գաղափարական ու ազատագրական չէր։ Եվ ապստամբությունը դա հենց արդեն ծայրահեղ միջոցն էր, որտեղ այլընտրանք այլևս չկար։ Տիգրան ջան, 2016 թվականի Սասնածռերի ապստամբության այդ օրերին մենք տեսնում էինք, որ համընդհանուր աջակցություն ուներ շարժումը, և նույնիսկ օտարերկրյա, այսինքն չեզոք հարցումների միջոցով պարզ էր դառնում, որ տղաների, այսինքն ձեր խմբավորման արարքը չի դատապարտում հայ ժողովուրդը, առավել ևս աջակցում էր, և տասնյակ հազարավոր մարդիկ, հիշում ենք, Երևանի փողոցները ողողում էին իրենց երթերով, 100 հազարներ համենայն դեպս ամբողջ աշխարհով մեկ սատարում էին սոցիալական ցանցերի միջոցով և այլ հնարավոր ձևերով։ Այնուհետև հասկանում ենք 2018 թվականին ինչ փոփոխություններ տեղի ունեցավ, և չնայած Սասնածռեր խմբավորման տղաների շատերի խափանման միջոցը փոխվեց և պայմանական այսօր ազատություն ունեք, սակայն գործը շարունակվում է քննվել, և դուք դատապարտվել եք վերաքննիչ դատարանը նույնպես թողել ուժի մեջ Առաջին Այցյանի որոշումը, էլ չեմ ասում, որ խմբավորման երկու անդամներ, Սմբատ Բարսեղյանը և Արմեն Բիլյանը ազատազրկված են,
տեսնում ենք, որ ժողովուրդը նույն կերպ չի ընկալում ձեր այդ գործողությունը, անձնազոհ գործողությունը, և փաստորեն այն նպատակներն ու այն գաղափարները, որի համար պայքարում էր տարիներ շարունակ շարժումը, սկսած Սարդարապատ շարժումից, հետո Սասնաձրեր խմբավորումից, հետո Սասնաձրեր համահայկական շարժումը, 18 թվականի փոփոխություններից հետո սրանք կյանքի չկոչվեցին, մեղմ ասած, և այդ ձեր նշած շատ երիտասարդներ քաղաքացիական ակտիվ շրջանակներից այսօր կարծես իրենք չեն պայքարում այդ նույն գաղափարների համար, այդ ազատությունների համար. Որն է ձեզ դրա պատճառը, որտեղ է սխալը թույլ տրվել? Պատճառը պայքարին նախապես լուրջ չվերաբերվելն էր, որ շատերի համար դա զբաղմունք էր, հետաքրքրություն էր, չէի ուզենա վիրավորական հնչեր շատերի համար, հարկավ, բայց պատճառը դա էր, որ շատերի համար պայքարը ուղղակի այսպես գնալ, այսպես միջոցառումային վիճակ էր, և 2018 թվականին պարզ երևաց, որ պայքարի որակը իսկապես խամրեց, հենց 2018 թվականից խամրեց պայքարի որակը, արդեն ակնհայտ էր, որ պայքարը այլևս իր խորքը, իր ազատագրական նկատումները չունի, պարզ երևում էր, և հենց դա նպատակ ուներ ապստամբության այդ կոշտ մեթոդը, գաղափարական այդ արդարատենչությունը հենց խամրեցնելու, հենց 18 թվականը եկել էր խամրեցնելու հենց ապստամբություն, և ոչ միայն ապստամբությունը, 18 թվականի պայքարը նաև ցույց տվեց, որ եւ 90-ականների այդ իսկապես 88-ի շարժման տղաների պայքարը այդքան կշիռ չպիտի ունենար, միանգամից մինչև Գարեգին Նժդեհի ժամանակներ ստվերքցեց 18 թվականի պայքարը, արդեն 18 թվականին դա դարձավ սիրողական պայքար, եւ այդ օրից մինչ այսօր ինչ պայքար որ մենք տեսնում ենք, արդեն գրեթե մեծամասնությունը, եթե բացառության Բևերը եւ մյուս էլի եթե կլինեն առողջ ուժեր, մյուսների պայքարն առանձնացնենք, 18 թվականից այս կողմ արդեն պայքարը իր որակը գցել է, փողոցային պայքարներ, այլևս չկա փողոցային պայքար գրեթե, եթե բացառության Բևերը եւ եւս 1-2 ուժերի եթե կան։ Հիմա արդեն լրիվ այլ վիճակ է, հիմա արդեն բովանդակություն չկա պայքարի մեջ, եւ սա մեղմ ասած լավ բանի չի տանում։ Հենց այդտեղ էր ուզում հարց ուղեի, այսօրվա վիճակի հետ կապված, Տիգրան ջան, մենք տեսնում ենք, որ այսօր ցուցադրաբար միմյանց դեմ են դուրս եկել պայքարելու, վերջին 30 տարին Հայաստանը թալանած կործանարար ճանապարհով տարած ու այս վիճակին հասցրած ուժերը, ու այսպես ժողովուրդը չի կարողանում կողմնորոշվել և հասկանալ, ինչ նպատակով է այս ցուցադրական պայքարը տարվում, ինչ պետք է անի հայ մարդը, հայրենասեր մտահոգ հայ մարդը այս պարագայում։ Գարեգին Նժդեհին ուներ գաղափարակիզմի ընկեր, Հայկ Ասատրյանը այսպես մի միտք ուներ, ասում էր քնախտավոր հայ մեր ժողովուրդը, հիմա մեր ժողովուրդը քնախտավոր վիճակում է, և արդեն այն աստիճանի են բարոյալեքում մեր երիտասարդների, որ արդեն գումար բաժանելով անում են պայքարի, այսինքն արդեն այն աստիճանի է պայքարի որակ ընկել, որ ստիպած մեր երիտասարդներին հենց հիմա նվաստացուցիչ վիճակով, իրենց թվում է, թե իրենք լուրջ գործ են կատարում, արդեն այդ աստիճանի բարոյախեղված վիճակ է, որ այդ մարդկանց գումարով հանում են պայքարի, և ինչ պիտի անի հայ մարդը, այն երիտասարդները, ովքեր որ շատ, այդպես ես էլի եմ ասել, որ շատ հայրենասեր են, շատ նվիրված են, բայց ապաքաղաքականացված են, նրանք այլևս կամաց-կամաց վերածվում են ժողովրդի թշնամիների, ոչ թե գիտակցաբար, այլ չգիտակցելով դառնում են ժողովրդի թշնամիներ այդ երիտասարդները, որովհետև այս պահին, այս գոյութենական կարևոր ժամանակահատվածում նրանց լռությունը, թեկուզ և հիասթափված լռությունը, թեկուզ բարոյական նպատակներից ելնելով իրենց մեջ այդ ծնված լռությունը արդեն կործանարար բնույթ է կրում, նրանք պիտի արթնանա, որ իբրև հայ մարդիկ, և պիտի կանգնեն ազգային ուժերի կողքին, մասնավորապես հենց ազգային ժողովրդավարական Բևեռի, պետք չէ խորշել, չպետք է երկնչել, չպետք է խուսափել, պետք է դուրս գալ ու կանգնել, ի վերջո պետք է ճանաչել ներքին թշնամի, քանի հայ մարդը չի ճանաչել ներքին թշնամուն, անընդհատ այսպես նախկիններ իրենց կուսակցական և անհատական արբանյակներով փողոց նետելով փորձելու են մոլորեցնել ժողովրդին։ Հայ մարդը պիտի արթնանա, պիտի ճանաչի ներքին թշնամի, և այս 30 տարվա համակարգային տրամաբանությունից դուրս այլընտրանք տեսնի, միակ այլընտրանքն էլ հենց Բևեռն է։ Տիգրան ջան, այ քո խոսքում շեշտում ես Բևեռի տարբերությունը, ուզում եմ այստեղ բացատրես, մեկնաբանես, թե ինչ կարևոր տարբերություն կա Բևեռը, այ քննադատում է այսօրվա պայքարը կեղծ
որակելով, ասելով, որ արտաքին քաղաքական ամենակարևորագույն հարցում տարբերություն չկա այսօրվա իշխանության եւ այս այսպես կոչված իրենց ընդդիմադիր պայքար սկսած ուժերի մեջ։ Այ ինչ արտաքին քաղաքական հնարավորություններ կա այսօր իրատեսական եւ ինչպես է Բևերը պատկերացնում կամ դու անձնապես ինչպես ես պատկերացնում, որ մեր կողմնորոշումը պետք է դա լինի, խնդրեմ։ Արտաքին քաղաքականության իմաստով հնարավորությունը շատ լայն է եւ շատ պարզ է երևում եւ հենց այդ տեղեկատվական շրջապակման պատճառով չեն կարողանում հանրությանը հասանելի դառնալ, որ իսկապես կա այդ հնարավորությունը եւ դեռևս 91 թվականից կարծում եմ այդ հնարավորությունը բացված էր Հայաստանի առաջ, բայց մեր ուրեմն Կրեմլի հապատակ իշխանությունները մեկը մյուսին փոխելով գալիս էին ժողովրդին զրկելով այդ հնարավորությունից, դեռ մի բան էլ արևմուտքի նկատմամբ շատ բացասական տպավորություն առաջացնելով։ Եվ հիմա պիտի իմանան մեր քաղաքացիները, որ արտաքին աշխարհում հետ-սետ է գնալով, նույնիսկ արդեն ոչ թե վերջին տարիներ, այլ վերջին շաբաթներում է երևում, որ արդեն իսկ տարածաշրջան է մտնում արևմուտքը։ Այդ հնարավորությունները, այսպիսի հնարավորություններ չի եղել ոչ 1 տարի առաջ, ոչ 3 տարի, ոչ էլ 3 ամիս առաջ։ Հիմա շատ ավելի լայն հնարավորություններ են բացված։ Այդ հնարավորությունները իմ համոզմամբ գնալով էլ ավելի կնլայնվեն, բայց մենք պիտի հասկանանք մի բան, եթե մեր իշխանությունները շարունակեն այսպես ծամածրություններով արտաքին աշխարհի հետ հարաբերություններ պահել, բաց չթողելով ռուս-թուրքական այդ կեղտոտ տանդեմը, ինձ թվում է, որ մեր ժողովուրդը դեռևս խնդիրների առաջ կանգնելու է։ Տիգրան ջան, քեզ հետ համաձայն եմ, վերջին իրադարձությունները, ինչպես նշեցիր, վերջին շաբաթները, վերջին օրերը վկայում են այդ մասին, նույն Հայաստանի Հանրապետության այսօր արտաքին գործերի նախարարի պաշտոնական պատվիրակության այցը Հնդկաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ զարմանալին այն է, որ 3 Հայաստանի առաջին հեռուստալիքի, պետական հեռուստալիքի եթերում առաջինը ասում էր ոչ թե լուրը, որ գտնվում է մեր պաշտոնական պատվիրակությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հատուկ է մեզ մասին բարձրացնում, այլ առաջինը լուսաբանվեց այսպես հայ եւ թուրք պատվիրակների Ավստրիայում հանդիպումը, ինչ որ Ռուբինյան ազգանունով պաշտոնյա ունենք, որ կարծես հիմնական կարևորությունը դա է, փոխանակ աշխարհի միակ եւ գերտերության մասին լուրը լուսաբանվի ամեն օր կամ ամեն տարի, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներ պաշտոնական այս չի լինում, այս առիթով դրա համար հատուկ ընդգծեցի, որ դու շեշտեցի նույնպես քո խոսքում, եւ Տիգրան ջան, հիմա անցնենք սահուն այսպես մեր Արցախի պայքարին, արցախյան պայքարին, որը հայկական հարցի մի բաղկացիչ մաս է։ Դու մասնակցել ես եւ 2020 թվականի պատերազմին հրետանավորների խմբով Մխիթար Ավետիսյանի հրամանատարությամբ, գիտեմ, որ Սասնա ծռերը այսպես մի դասակ կամ երկու դասակի չափ տղաներ մասնակցել եք, եւ նաեւ 16 թվականին փաստորեն դուք այսպես Արցախի էլի հարցի համար արեցիք ապստամբությունը։ Այ ըստ քո տպավորությունների, ինչու 2020 թվականի պատերազմում մեր ժողովուրդը եւ մեր զինվորները, չնայած որ 44 օր հերոսական ու անznազող պաստոնեն կրվեցին, այսպիսի արդյունք ունեցանք։ Քանի որ մեր բանակը, ինչպես մեր ղեկավարությունը, գտնվում է ռուսական կայսրության լծի տակ, եւ այսպես որ ուղիղ ասեմ, եւ բանակի ձեռքերը կապած եւ ղեկավարության ձեռքերը կապած, Ռուսաստանը Թուրքիայի հետ պայմանավորված, մեզ տարավ պարտության, ես չէի շտապի դա համարել պատերազմ, դա ռազմական ցեղասպանություն էր, փաստացի ռազմական ցեղասպանություն հայ ժողովրդի նկատմամբ, որովհետև զինվորը, որը հնարավորություն չունի պաշտպանվելու, բայց զինվորը կռվի դաշտում է, դա նույնն է, որ ինքը ցեղասպանության ենթակա արդեն անձ է դառնում։ Սա համարենք որպես ռազմական ցեղասպանություն, բայց եթե մենք գաղութ ենք ռուսական, իսկ դա նշանակում է նաև ռուս-թուրքական, որովհետև միակողմանի չի լինում, հիմա մենք արդեն այլևս ռուս-թուրքական գաղութ ենք եղել եւ հիմա էլ ենք այդպիսին, ուրեմն նշանակում է, որ ցանկացած պատերազմ, ցանկացած քաղաքացիական պայքար կլինի, ինչպիսի ոլորտում ուզում է լինի, մենք ցանկացած բնագավառում մենք կոտորվելու ենք ու ոչինչ չենք շահելու ու դեռ կորցնելու ենք։
Եվ մեր գեներալիտետը բանակի եւ երկրի ղեկավարությունը ծառայում էր Մոսկվային եւ հենց այդպես զինվորի ձեռքերը կապած, մեր զինվորի ձեռքերը կապած տարան եւ կոտորեցին։ Բացահայտ կոտորած էր տեղի ունենում։ Մեր զինվորը նման է Վանդակում գտնվող արյուցի, որը ինքը ունի ուժ ամեն ինչ ունի, բայց նրան արգելված է կռվել եւ ինչ ուզեն կանեն Վանդակում նրա հետ։ Դրա համար այս իրավիճակը ես ցավով կանխատեսում եմ, այսպիսի խոշոր աղետ չէի կանխատեսում, բայց կանխատեսում եմ, որ մենք օրուսներ ունենալու ենք նախքան պատերազմը։ Տիգրան, դες հիմա որ համատություններ փորձենք անցկացնել, գուցե այդքան էլ ճշգրիտ չլինի, բայց փորձենք ամեն դեպքում Ուկրաինայում տեղի ունեցող մեր աչքի առաջ այս օրերին պատերազմեն եւ արդեն 2 ամսից ավել շարունակվում է Ուկրաինայում պատերազմը ու պարզ է դառնում շատ հետաքրքիր հանգամանքներ, փաստեր, որ այնտեղ նույնպես տեղի ունեցել կազմակերպված կարծես դավաճանություն համենայն դեպս պատերազմի առաջին օրերին։ Պարզվում է, որ Ղրիմին հարակից Խերսոնի այդ մարզը, որտեղ ամենահեշտը եւ ամենաարագ առաջ խաղացում ունեցան ռուսական ագրեսոր ուժերը, այնտեղ ականաձերծվել է փաստորեն նախագահի աշխատակազմի, այսպես կարծեմ Երմակ ազգանունով ինչ-որ պաշտոնյայի իմանացությամբ, եւ այժմ այդ հարցերը բարձրացվում է։ Մեր մոտ նույնպես անընդհատ այսօրվա իշխանությունը 2 տարի է մանտրայի պես կրկնում է, որ այդ դավաճանություն տեղի ունեցավ, այսինչ հին գեներալը դավաճանեց, չգիտեմ, Վանեցյանը եկավ Շուշին չպահեց, Օհանյանց Սերյանը չպահեց, չէ, մենք տեսնում ենք, բայց որ Ուկրաինայում, այսինքն դա եզակի բան են ուզում ներկայացնել, անընդհատ հայ ազգի նշանակությունը նսեմացնեն, իբր մեր դավաճանները անկրկնելի են, ավելի շատ են, բայց մենք տեսնում ենք, որ այլ ժողովրդների մեջ նույնպես լինում են այսպիսի երևույթներ, սակայն ընդհանուր պետությունը եւ ընդհանուր ազգը, երբ որ կրվում է ժողովրդը, պետությունը նույնպես կարողանում է դիմակայել եւ չի պարտվում, չի կապիտուլացիայի գնում։ Այդ դու ինչպես կմեկնաբանես այս հարցը։ 2 պատճառ եմ տեսնում, մեկը որ ուկրաինացիները իրենք եվրոպային ավելի մոտիկ լինելով, նրանք ավելի մի քիչ ազատ են մտածում, իրենց հայացքներում ավելի ազատատեն չեն, մեկը սա է, որ չեն ենթարկվում, այսինքն դա մեծ թվով դավաճաններ։ Տոտալ ազդեցությունը ռուսական չկա, ինչպես ասես։ Կա, նրանք զերծ չեն դավաճաններ ունենալուց, քանի որ հետ սովետական երկիր են եւ դա միանշանակ է, բայց տոտալ չի, մեր պես չի, նրանք շատ ավելի ազատ են, մեկ է այս իմաստով, որ վստահ եմ այդպես է, դրա համար են պայքարում, իսկ մյուսը, որ Ուկրաինայում կան ազգային ուժեր, որոնք կարողանում են ի վերջո անել այնպես, որ Զելենսկին չդառնա օրինակ այնպեսին, ինչպեսին Նիկոլ Փաշինյանն է։ Նրանք կարողանում են իրականում ազգայինները ճնշում գործադրել, ինքն ավելի ծանրակշիռ ու բազմակերպված ուժ, նրանց ազգային ուժերը մի տեսակ ավելի շատ ավելի մեծ թիվ են կազմում, իրենց մեծականակ են, այո, քան Հայաստանում ցավոք սրտի։ Մենք դա դրամաբանական էլ է, 35-40 միլիոնանոց պետությունում երևի, այո, գումարած նաև որ Եվրոպային ավելի մոտ լինել է իրենց, ես այդպես եմ կարծում։ Տիգրան, դες շատերը վերջի 25 տարում հաստատ Հայաստանից իրենց ավակներին տեղափոխում էին Ռուսաստանի Դաշնություն, որպեսզի չգնան Արցախի համար, չկրվեն կամ Հայաստանի համար, հա, ասենք Արցախում Տավուշում չծառայեն սահմանամերձ գոտում Նախիջևանի կողմից եւ այլն, եւ այդպես ապահովում էին կարծես իրենց ծավակների անհոգ երիտասարդությունը։ Այս օրերին մենք տեսնում ենք, որ բազմաթիվ, կոնկրետ թիվը հստակ դեռ չգիտենք, բայց հաստատ դրանք հարյուրներից պակաս չեն լինելու, հայեր փաստորեն զոհվել կամ վիրավորվել են ռուսական ագրեսոր բանակի կողմից կռվելում, ոչ մեր պատերազմում, հա, հենց մեր ժողովուրդներ, չէ՞, արդյոք ասում, սա մեր պատերազմը չի, մենք ինչ գործ ունենք, փաստորեն այս ինչ այսպես ողբերգական ճակատագիրը պատժում է այդ մարդկանց, կարող ենք ասել։ Ինչ ես կարծում այս հարցում, որ ոնց պետք է մենք մեկնաբանենք եւ ինչ պետք է ասենք, որպեսզի սա չկրկնվի։ Ընդհանրապես, եթե դու ապրում ես մի որևէ կայսրության գաղութում, ապա միևնույնն է, թե նրա որ ֆրոնտում դու զոհվես։ Օրինակ, եթե դու ապրում ես սովետական գաղութում, իսկ մենք սովետական, հետ սովետական գաղութում ենք ապրում, ապա Արցախում չզոհվես, կգնաս կզոհվես Դոնբասի ֆրոնտում,
զոհվես Ղազախստանը։ Մենք այսության համար ես։ Դուք այսության համար ես զոհվում ցավոք սրտի, այսինքն ազատագրական պայքարի նկարտումը, որ ունեցել են մենք, մեր երիտասարդները գնացել են, որ ազատագրեն օրինակ Արցախը, նրանք հանուն Արցախի են գնացել, բայց դարձել են կայսերական կեղտոտ շահերի զոհ ցավոք սրտի։ Իսկ հիմա նրանք, ովքեր Հայաստանից հեռանում են, մենք էլի եմ ասում, Ուկրաինա կլինի Ղազախստան, թե Արցախ։ Մենք այս պահին ազատագրական պայքարի, եթե մենք նետվենք, նետվում ենք առնվազն կայսերական շահերի զոհ դառնալու եւ չի լինելու ազատագրում, ինչպես որ չեղավ, ինչպես որ նաեւ 94 թվականին կիսատ մնաց ազատագրական պայքարը։ Այսինքն, եթե ուղի խրամատներ գնանք մտնենք, այո, դու գնում ես խրամատներ, դու գնում ես ոչ թե Երևանում ես հարցը լուծում, ճիշտ եմ ասում։ Այո, շանգլուխը թաղված է Երևանում, եւ եթե դու գնում ես խրամատներ, դու թիկունքից հնարավորություն ես տալիս, որ թիկունքից քեզ դավաճանեն, ինչպես որ արեցին մեր հազարավոր տղաներին։ Կարճ ասած, նորից գամ նախորդ մտքից, եթե դու գաղութում ես ապրում, դու չես կարող պատերազմ հաղթել։ Դու միայն կցեղասպանվես եւ կկորցնես։ Ես չեմ հորինում, ես խոսում փաստերի հիմա վրա։ Դե եղած բան է։ Դու իրավունք ունես առավել, քան որևէ մեկը, քանի որ ինքդ մասնակցել ես, ոչ թե Երևանում ինչ որ մեկին խորհուրդ ես տվել գնալ եւ սահմանը պահել։ Ճիշտ է, մեզ այնպես չհաջողվեց մտնել մարտի մեջ, ինչպես որ հարկն էր, բայց ամեն դա էլ էր հատուկ պլանավորված։ Բայց լինելով այնտեղ երևում էր, որ վերադարձողները առնվազն տանուլ տված զգում են, որ իրեն ասում են դա մեր պատերազմից, թիկունքում նրանք դավաճանված են զգում իրենց։ Հասկանալի է։ Տիգրան, եւ ամենակարևոր վերջին մեր հարցը, ավանդաբար որ հնչեցնում ենք, որն է ազգային պետության հիմքը։ Ազգային պետության հիմքը ազգային մտածողությունն է, ընդամենը։ Շատ կարճ փորձեմ ասել։ Շնորհակալություն, արգելի Տիգրան, սիրելի դիտողներ, հիշեցնեմ Դիր մեդիայի հիմքահաղորդման հյուրներ, Սասնա Ծռեր ապստամ խմբավորման անդամ Տիգրան Մանուկյանը կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։Բաժանորդագրվեք Դիր մեդիայի ալիքին։